Հյուքը պետք է հավասար տարածվի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել թրակ, ու ինձ վրա ավազից բացի ոչինչ չի տարածվում։ Փակել եմ արևը։ Ռակ, կարևին մի նայիր։ Մոռացել ես, թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ՞։ Ոնց կսուզվեի։ Ափսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակել է պետք։ Մեկ էլ տեսար ինչ-որ մեկն օգնության կարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարը ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկած, փրկեք, իսկ ես առանց խոճապի օգնությունը գալիս է։ Փրկարար, ով ինքը փրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք։ Մեկը սուզվելու համար, մյուսը փրկելու։ Ամեն ինչ պետք է տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կփրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտառը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդոզրակը պատրաստում են քարերը։ Տորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Իսկ ով գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչը ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։ Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փռշտալը խստի վարգելում է։ Ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջինն ով է ցատկելու։ Ես պիտի մի քիչ մկաններս տաքացնեմ։ Ես էլ։ Էй, հերոսներիս տեսեք, սովորեք։ Իսկ դուք վախեցաք, չէ։ Հեչ էլ չվախեցանք, ճիշտ է Տոր։ Ճիշտ է, Անկի, գուցե սկզբում թրակը սուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանծաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք ձեր, մեզ լավ ոգևորեցիր։ Անկի, հենց տեղ հասնենք իմացտուր, թե չէ վախից աչքերս փակել եմ։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք 1000 տուրբոզավրեր ենք։ Օ, բացեցի։ Փակ աչքերով ենք անել սարսափելի չէ։ Ցած իջեք, ցանկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում։ Հաշվեք մինչև 3-ը։ 1, 2, 3։
Ամեն ինչ նկարահանեցի, ուղղակի հիասքանչ չէր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնումեկին փրկել։ Ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի եւ ինձ համար։ Բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ Ես ձեզ կփրկեմ, այո։ Բայց այսօր վերջին սեանսն է։ Դու էլ էիր ուզում, չէ՞ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա։ Մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այս սրա համար։ Մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ։ Դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ո՞վ։ Օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա ընտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում, քեզ կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ։ Առանց խուճապի, դու օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա։ Գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա են կարել, Բուլ։ Չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորակույրն օրան մեքենա նստեցին ու գնացին։ Սպասիր, Իպոլիտ։ Մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Ռակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտառ վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում։ Տատիկը կարող է վերադառնալ նախքան Իպոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ եղավ տո։ Ճանապարհը փակ է, նրանք այստեղով չեն անցել։ Պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անկիտես,
Սա մեր փնտրած մեքենան է։ Օ, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ողջույն, մենք նրանց գտանք, մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել։ Անիվն էլ փոխեք, հա։ Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեքենաս։ Ոյ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Դե լավ, ձեզ խելոք կպահեք։ Ես 3 օրից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Օ, ավտոբուսը։ Հիմա գնացքից չեմ ուշանա։ Վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է, մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավրներին ու մի բան կմտածենք։ Ու տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունդ հետո կպատմես լավ, հիմա ժամանակ չկա։ Կարելի է շրջանցել գնացքը և հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը։ Բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք։ Տուրբոզավրեր դեպի գետ։ Կկառուցենք ցատկահարթակ ու դոն կցատկի գետի վրայով։ Թոր հողի մեջ անցքեր փորիր։ Անկին շինանյութերը կբերի։ Տրակն էլ կսարքի ցատկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Կատյա, Պետյա, նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք։ Ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։ Ահա, երևում է այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամաց քշիր, դո, շունչս կտրվեց։ Արագացրու, Զեր, ուշանում ենք։ Ոյ, գուցե տատիկին է ճամպրուկը պետք էլ չի։ Զեր, եթե հոգնել ես, նստիր տանիքին։
Հետո երկար եք հանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում։ Պինդ բռնվիր։ Գնում ենք կարճ ճանապարհով, թե չէ չենք հասնի։ Կարճ ճանապարհը ո՞րն է։ Հիմա կտեսնես։ Վերջ դուրս արդեն հասանք։ Բայց ով էր գոռում։ Ես հո երեխա չեմ։ Համարյա տեղում ենք։ Մնում է միայն սարն անցնենք։ Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք։ Տունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է։ Բա, ես էլ վախեցա։ Ոչ մի վտանգավոր բան էլ չկա։ Ասում էի, չէ, վախենալու բան չկա։ Էս ինչ լույս է։ Գնացքը, գնացքը, գնացքը։ Չէ, ավելի լավ է սարով գնանք։ Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ։ Սա անօթաչու տաքսի է։ Շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի։ Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Հաջողություն։ Դե ինչ, գնանք տուն։ Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարհով։ Իսկ ես երկու հատ էլ կուտեմ հանգիստ։ Իսկ ես 3։ Չէ, քո մեջ 3 արքայախնձոր չի տեղավորվի։ Ես էլ շատ դանդաղ կուտեմ։ Ասեք մի շաբաթ։ Ափսոս որ մի հատ էր։ Շատ համեղ էր։ Ինչ? Համեղ ու մի հատ։ Արքայախնձոր, տատիկն էր գնել։ Բանջարեղեն է կամ էլ միրգ։ Խայտաբղետ արքայախնձոր, խոտանման բույս։ Համացանցում է գրված, ինքս եմ կարդացել։ Ես էլ եմ խոտանման բույս ուզում։ Ես էլ։ Այո, բոլորս էլ ուզում ենք։ Էլ արքայախնձոր չկա։ Բա որտեղ է։ Մենք ենք կերել։ Այդպես էլ գիտեի։ Մի բան մտածեցի, մեր արքայախնձորից տերևներ են մնացել, կարող ենք տնկել ու նոր արքայախնձոր աճեցնել։ Տերևներ։ Որտեղ են։ Բերեք շտապ տնկենք։ Այստեղ արքայախնձոր չի աճի, պայմաններ են պետք։ Ախ։ Ուրեմն կստեղծենք։ Ջերմություն է պետք ու շատ ջուր։ Մենք ջերմոց կկառուցենք։ Սա Լեոպոլդ II արքայի պալատական ջերմոցն է։ Կարող ենք կրկնել։ Բայց սա հսկայական պալատ է։ Հետո ինչ։ Մենք Լեոպոլդից ինչով ենք պակաս։ Արձաններն էլ են լինելու։ Տրաքին կկանգնեցնենք կոճղի վրա։ Կլինի արձան։ Դե հերիք է, արձաններ պետք չեն։ Պալատը կկառուցենք ժամանակակից նյութերից։ Մետաղյա խողովակներ են պետք, ապակի, Բայց որտեղից ենք ճարելու։ գյուղի եզրին նոր տուն են կառուցել ու լիքը շինարարական աղբ է մնացել։ Ճիշտ է, տատիկն էլ բողոքում էր։ Երբ են սա այստեղից հավաքելու։ Հա, մենք էլ կհավաքենք, արքայախնձորն էլ կտնկենք։ Տուրբոզավրեր առաջ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Ռակ, պատրաստիր հիմքը։ Տոր, փխրեցու հողն ու լճի ուղությամբ խրամատ փորիր։ Թրակը կշարի խողովակները, դրանք ջրելու համար են։ Տուրբոզավրեր առաջ։
Աջ։ Էնպես լավ է։ Շատ լավ է։ Իսկ ես էլ եմ ուզում օգնել։ Դու մեր գլխավոր շտաբը կլինես։ Աջ։ Այ այդպես։ Շատ լավ, բարձրացում ես։ Դրակ, հիմա կոր ձողերը պետք է խրես հողի մեջ։ Տոր, խրամատը կփորես մինչև լճակը։ Բույսերին ջուր է պետք։ Ես գոհ եմ։ Շատ էլ նման ստացվեց։ Ուռա! Մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Բա տերևները երբ ենք տնկելու։ Երբ։ Հենց այսօր էլ կտնկենք։ Իսկ արքայախնձորը երբ է աճելու։ Վաղը, հա։ Չէ, Զեր, պիտի մի քիչ սպասես։ Ոչինչ, ես պատրաստ եմ։ Կջրեմ, կխնամեմ ու կսպասեմ։ Ես քայլերի ձայն եմ լսում։ Թաքնվեք։ Էս ինչ է։ Որտեղից հայտնվեց այս հրաշքը։ Մենք էլ չգիտենք։ Եկանք, տեսանք էստեղ է։ Երևի ոչ մեկինն էլ չի։ Իրոք, շատ լավ է։ Տեսնում եմ արքայախնձոր է կաճեցնում։ Ես էլ լոլիկ կտնկեմ։ Լիքը տեղ կա։ Ահա, հիմա էլ լոլիկ պիտի ջրեմ։ Գոնե արքայախնձորի պես համեղ է։ Ծնունդդ շնորհավոր Թրակ։ Իսկ սա քեզ մեր կողմից նվեր։ Մեր ընդհանուր լուսանկարը։ Իսկ հիմա դրակ, փչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել սկեյթ քշել։ Սկեյթը գցում ես արջևդ և ընթացքի ժամանակ ցածկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սկեյթը արջևս և ընթացքի ժամանակ ցածկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Կմարզվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք վրցնի։ Եկեք Թրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուռա, մենք Թրակի համար ճանապարհ ենք կառուցում։ Ճանապարհ Թրակի համար, ճանապարհ Թրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, Տորը կկոտրի քարերը, Անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ Թրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։
ճանապարհ է ստացվել։ Սպասիր, ինձ սպասիր։ Տրաքի համար ճանապարհը պատրաստ է։ Պատրաստ է, բայց փոշին շատ է։ Ապցի։ Փորձիր տրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կհաղթարես։ Քեզ տեսնենք, հրաշալի է, ամեն ինչ ստացվեց, ուռա։ Շնորհակալ եմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Հոյակապ է, կեցես։ Իդեպ շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ Պոլինա, զարմիկներս Բորյան ու Ֆեդյան կորել են։ Գուցե անտառում խաղով են ընկել։ Իսկ եթե մոլորվել են, շատ եմ անհանգստանում։ Մի անհանգստացեք, Նորա մորակույր, մենք կգտնենք նրանց։ Հոյակապ է։ Հրաշալի է։ Գերազանց է։ Ձեր օգնությունն է, պետք։ Պետք է գտնենք Բորյային ու Ֆեդյային։ Ինչ ֆոտոսեսիա էր։ Նա, Սպասեք, ամեն բան իր ժամանակն ունի։ նա, աշխարհի ամենալավ խուզարկուն պատրաստ է։ Նրանք անտառի ճանապարհին են։ Պետք է հասնենք նրանց։ Համարեք, որ արդեն հասել ենք։ Դե ինչ, հեռա։ Այս արագություն է։ Բորյա, Ֆեդյա, սպասեք։ Ժամանակ չկա։ Մորակույր Նորան կորցրել է ձեզ։ Մենք գրություն ենք տղել, որ մեկնել ենք շուրջերկրյա ճամփորդության։ Աշխարհի շուրջը պտտվելուց հետո անմիջապես կվերադառնանք։ Ինչ անենք, Պետյա։ Ես ծրագիր ունեմ։ Պետք է այնպես անենք, որ Բորյան ու Պետյան տուն վերադառնան։ Բայց ոնց, չէ որ նրանք վերադառնալ չեն ուզում։ Ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Հիմա նրանք այստեղ են։ Բուլ, Տոր, դուք նրանց ճանապարհին փոս կփորեք, ձևացնելով թե ճանապարհային աշխատանքներ են։ Բորյան ու Ֆեդյան ստիպված կլինեն այս կողմ շրջվել։ Այնտեղ նրանք կհանդիպեն 4 ծառերից կառուցած պատնեշի։ Պատնեշը կկառուցի տրաքը։ Պաշտում եմ պատնեշներ կառուցել է։ Միայն թե վերջում չմոռանաս ամեն ինչ կարգի բերել։ Չեմ կարող պատնեշներից գոնե մի փոքր բաց թողնել։ Պատնեշը շրջանցելու համար նրանք կիջնեն ձորակը։ Իսկ ձորակն ով է փորելու։ Ոչ ոք, դա արդեն բնությունն է արել։ Ամեն դեպքում մեր բնությունը լավն է։ Ձորակը մեր փոխարեն է փորել։ Մենք պետք է ճանապարհ կառուցենք, որպեսզի նրանք ձորակից դուրս գան։ Դա կանեն Տորը, Բուլը եւ Անկին։ Տուրբոզավրեր առաջ։
կհայտնվին։ Նրանք մոտենում են։ Երևում է տեղ հասանք։ Մենք արդեն պտտվել ենք աշխարհի շուրջը։ Եթե պտտված լինեինք, հիմա տանը կլինեինք, որովհետև երկիրը կլոր է։ Իմ հետևից։ Ճամփորդել չեմ ուզում, հոգնել եմ, հապալասով կարկանդակ եմ ուզում։ Ինչքան արագ պտտվենք աշխարհի շուրջը, այնքան արագ կճաշենք, առաջ։ Հիմա այստեղից ոնց ենք դուրս գալու։ Մի վախենա, մի բան կմտածենք։ Ճանապարհ։ Ասում էի, չէ, մի բան կմտածենք։ Ուրա, մենք տանն ենք։ Որտեղ էիք։ Գիտեք ոնց անհանգստացա։ Մարակույն, մենք ճամփորդեցինք աշխարհի շուրջ։ Պարզվեց, որ երկրագունդն այդքան էլ մեծ չէ։ Ինչ եք ասում, երկրագունդը շատ մեծ է։ Տեսեք, սա երկրագնդի մոդելն է, գլոբուսը։ Դուք չէիք կարող հեծանվով պատտվել աշխարհի շուրջը, որովհետև ճանապարհին կհանդիպեիք ոչ միայն լեռների եւ անապատների, այլև օվկիանոսների։ Ուրեմն մենք աշխարհի շուրջը չենք պատտվել։ Ոչինչ, կմեծանաք կճամփորդեք կամ կպտտվեք տիեզերանավով։ Ես կճամփորդեմ։ Ես կպտտվեմ տիեզերանավով։ Ձեր հապալասով կարկանդակները շատ համեղ են։ Անուշար եք։ Շնորհակալ եմ, որ գտաք զարմիկներիս։ Նրանք ինչ կապ ունեն։ Մենք ինքներս ենք տուն վերադարձել։ Ճիշտ է, մենք իսկական հերոսներ ենք։